Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Թբիլիսի Փրայդի հակառակորդները երթով շարժվում են ֆիլհարմոնիայի ուղղությամբ, ասում են, որ թույլ չեն տա, որ անցկացվի Թբիլիսի Փրայդը։ Այս պահին փակ է Ռուսթավելի պողոտայի ճանապարհը, ցուցարարները հասել են Ախվլեդյանի փողոց, Թբիլիսի Փրայդի գրասենյակ ներխուժել, գրասենյակի պատշգամբից հանել, ճղել և այրել են նրանց դրոշը, իսկ Թբիլիսի Փրայդի հակառակորդները կոտրել են խորհրդարանի շենքի հակառակ կողմում տեղակայված ամոթե շարժման գրասենյակի ապակինները։ Առավոտյան բողոքի ակցիայի ժամանակ վիրավորվել է Վրաստանի առաջին ալիքի օպերատոր Իլյա Տվալլաշվիլին։ Նրան տեղափոխել են նյու հոսպիտալ, ինչպես կլինիկայում պարզաբանել են Վրաստանի առաջին ալիքի հետազոտություններից հետո հայտնի կդառնա, թե կոնկրետ ինչ վնասվածքներ ունի օպերատորը։ Ռուսթավելի պողոտայում ընթացող իրադարձությունների կապակցությամբ հայտարարություն է տարածում ներքին գործերի նախարարությունը։ Հանրությանը հայտնի է, որ այսօր Թբիլիսիում Ռուսթավելի պողոտայում անցկացվող հավաքից բացի որոշ խմբերի կողմից տարբեր ժամանակներում և տարբեր վայրերում հայտարարվել են մի շարք լայնածավալ հավաքույտներ և ցույցեր, այդ թվում Թբիլիսի Փրայդի շրջանակներում անցկացվող վերջին միջոցառումը։ Հասարակության մեծ հետաքրքրության պատճառով պարզաբանում ենք, որ Թբիլիսի Փրայդի եզրափակիչ միջոցառման անցկացումը ռիսկեր է պարունակում միջոցառման մեջ ներգրաված անձանց անվտանգության համար։ Ներքին գործերի նախարարության ներկայացուցիչները բազմիցս բացատրել են նշված ռիսկերի միջոցառման կազմակերպիչներին։ Մենք ևս մեկ անգամ հրապարակիվ կոչ ենք անում Թբիլիսի Փրայդի մասնակիցներին հրաժարվել երթանցկացնելուց բաց հանրային տարածքներում հակառակ խմբերի կողմից ծրագրված հանրահավաքների մասշտաբի պատճառով, ասված է հայտարարության մեջ։ Ռուսթավելի պողոտայում ԶԼՄ-ների ներկայացուցիչների նկատմամբ բռնության և մասնագիտական գործունեության խոչընդոտման փաստով գործ է հարուցվել քրեական օրենսգրքի երկու հոդվածներով, ասված է ներքին գործերի հայտարարության մեջ։ Ռուսթավելի պողոտայում հավաքված որոշանձիք իրականացրել են բռնի գործողություններ և խոչընդոտել լրագրողների մասնագիտական գործունեությունը։ Ռուսթավելի պողոտայում ոստիկանության աշխատակիցների արձագանքի արդյունքում ԶԼՄ-ների ներկայացուցիչները ներկադրությամբ ապահով են, ասված է հայտարարության մեջ։ Ներքին գործերի նախարարությունը հետաքննություն է սկսել քրեական օրենսգրքի 154-րդ հոդվածով, որը նախատեսում է լրագրողի մասնագիտական գործունեության ապօրինի խոչընդոտում, և երկրորդ հոդվածը 126-ը, որը նախատեսում է բռնություն։ Մեկնարկված երթը անտեղի է համարում վարչապետ, այդ մասին Իրակլի Ղարեբաշվիլին հայտարարել է կառավարության այսօրվա նիստում։ Նրա խոսքով այսօրվա հանրահավաքը պարունակում է քաղաքացիական բախումների սպառնալիք, իսկ բնակչության մեծամասնության համար անընդունելի է հանրահավաքի անցկացումը։ Ինչպես գիտենք, մեր պետությունը պաշտպանում է բոլոր քաղաքացիների իրավունքը, մենք մեր քաղաքացիների մեջ տարբերություն չենք տնում։ Մի քանի տարի առաջ մենք ընդունեցինք հակախտրական օրենք, և նույն ժամանակ, իհարկե, հավանաբար հիշում եք, իմ նախաձեռնությամբ դուրս եկանք 6 տարի առաջ և ասացինք, որ սահմանադրության մեջ անհրաժեշտ է սահմանել ամուսնության դեֆիցինացիա, որը արեց իմ թիմը, վրացական երազանքը, ասել է Ղարիբաշվիլին։ Վրաստանի հանրային պաշտպանը ծայրաստիճան անհանգստացնող է համարում այս պահերին Ռուսթավելի պողոտայում և ամոթե շարժման գրասենյակի մոտակայքում տիրող իրադարձությունները։ Լրատվական կադրերում հստակ երևում է, թե ինչպես բռնի խմբավորումները հարձակվում են արժանապատվության երթի կողմնակիցների և լրագրողների վրա, ասվում է հանրային պաշտպանի Նինո Լոմջարյայի հայտարարության մեջ։ Ըստ օմբուդսմենի, ստեղծված միջավայրը իրական սպառնալիք է ներկայացնում լրատվամիջոցների ներկայացուցիչների կյանքի և առողջության համար և խոչընդոտում է լրագրողական գործունեության իրականացումը։ Հանրային պաշտպանը կոչ է անում ներքին գործերի նախարարությանը դադարեցնել հասարակական տարածքում շարունակվող բռնությունները, որոնք վտանգ են ներկայացնում քաղաքացիների կյանքի և առողջության համար։ Ամերիկան սատարում է բոլոր վրացիների ազատությունը, այդ թվում LGBTQ+ համայնքի արտահայտվելու և հավաքների ազատությունը, Վրաստանի սահմանադրությունը և օրենքները երաշխավորում են բոլոր քաղաքացիներին հավասարության և արժանապատվության իրավունք։ Միացյալ Նահանգները շարունակում են աջակցել Վրաստանի կառավարությանը և քաղաքացիական հասարակության անդամներին։ Դեսպան Դեգնանը հանդիպել է քաղաքացիական հասարակության մի շարք կազմակերպությունների ղեկավարների հետ արտահայտվելու
հայտելու ԱՄՆ աջակցությունը Վրաստանում նրանց իրավապաշտպան աշխատանքներին։ Մենք կարդում ենք դեսպանության հայտարարության մեջ։ Թբիլիսի Pride-ի մասին հայտարարություններ են տարածել Թբիլիսի մեծ սինագոգը, մահմեդական բաժանմունքը եւ եզիդների հոգեվոր խորհուրդը։ Այնինչ նրանք պլանավորում են, այսպես կոչված Pride-ի կազմակերպիչները անհամատեղելի են մեր բարոյականության տեսակետից եւ հակասում է համակեցության արդյունքում ձևավորված արժեքներին։ Մենք չենք հանդուրժի անբարոյականությունը եւ չենք հանդուրժելու դրա փորձը, ասված է Թբիլիսի մեծ սինագոգի հայտարարության մեջ։ Մեծ սինագոգը կառավարությանը խորհուրդ է տալիս, հորդորում է թույլ չտալ Թբիլիսի Pride-ի անցկացումը։ Նման Pride-երը ուղղված են ոչ թե LGBTQ+ անձանց իրավունքները պաշտպանելուն, այլ լարվածություն, ճգնաժամներ եւ հասարակական հակասություններ ստեղծելուն, ասված է մուսուլմանական բաժանմունքի հայտարարության մեջ։ Իսկ եզիդների խորհուրդը նշում է, որ իրենք չեն ողջունում LGBTQ+ արժեքների քարոշչությունը իրենց կրոնական հայացքների պատճառով, այնինչ պլանավորում են այս Pride-ի կազմակերպիչները անհամատեղելի է մեր բարոյականության տեսանկյունից եւ հակասում է մեր ավանդույթներում ամրապնդված արժեքներին, ասված է եզիդների հայտարարության մեջ։ Կորոնացուցանիշը Վրաստանում արձանագրվել է 838 նոր դեպք, մահացել է 26 վարակագիր։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում անցկացվել է 23081 թեստ, ընդ որում 8261-ը արագ հակագենի և 14820-ը ՊՇՌ թեստ։ Կոնավարակի հնդկական տարբերակը, որը հայտնի է դելտա շտամանունով, հավանաբար ավելի ծանր է, քան մյուս տարբերակները։ Այս մասին NBC-ին տված հարցազրույցում ասել է ԱՄՆ ալերգիայի և ինֆեկցիոն հիվանդությունների ազգային ինստիտուտի ղեկավարը։ Ըստ Fauci, վիրուսի այս տարբերակը անհայտորեն ավելի հեշտությամբ է փոխանցվում։ Նրա խոսքով ամերիկացի հետազոտողների ստացած գիտական տվյալների համաձայն այս շտամը ավելի մահացու է։ Ծրագրի համաձայն երկրում այսօրվանից պետք է սկսվեր մասսայական պատվաստումը, սակայն արդեն երկրորդ օրն է, ինչ կայք աշխատում է խոչընդոտներով, քաղաքացիները դժվարանում են ամրագրվել։ Ըստ առողջապահության նախարարության պատճառը առաջին հերթին կիբերհարձակումն է, այնուհետև սպառողների մեծ հոսքը։ Գործակալությունը գրանցումը հեշտացնելու համար նախատեսում է գործարկել թեժգից 150 բժշկական հաստատություններում։ Այս այլընտրանքային տարբերակի մանրամասնությունները դեռևս անհայտ են։ Ներկայումս բնակչությունը պատվաստանյութի ընտրության երկու տարբերակ ունի՝ չինական Սինավակ և Սինաֆարմ։ Երեկվա տվյալներով արդեն գրանցվել է 14,000 քաղաքացի Սինաֆարմ պատվաստվելու համար։ Ինչ վերաբերում է AstraZeneca 43,000 դոզային, պատվաստանյութը արդեն ներմուծվել է երկիր։ Բաց մրցույթի մեկնարկից ի վեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի թափուր պաշտոնի համար լրացվել է ընդամենը 1 դիմում։ Հայտերի ներկայացման ժամկետը լրանում է վաղը։ Դրանից հետո հանձնաժողովին տրվում է 2 օր յուրաքանչյուր թափուր տեղի համար ընտրելու առնվազն 2 և 3-ից ոչ ավել թեկնածու և այնուհետև ներկայացնել նախագահին։ Եթե Սալոմե Զուրաբիշվիլին համաձայնի նրանց որոշման հետ, ապա թափուր պաշտոնի համար 2 թեկնածու կներկայացվի խորհրդարան։ Ընտրական փոփոխությունների համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և անդամների 5 տարի ժամկետով ընտրությունը պահանջում է խորհրդարանական անդամների 100 ձայն, իսկ եթե դրանք հաստատվեն 76 ձայնի մեծամասնությամբ, ապա պաշտոնավորման ժամկետը կլինի ընդամենը 6 ամիս։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան։